Բարերեք ու հարգելի բարեկամներ, սկսում ենք հայկական վերածնունդ շարժման Լոս Անջելեսի մասնաճյուղի լրատվական հանձնաժողովի կողմից պատրաստած մեր հերթական հաղորդումը։ Այսօր պետք է կենտրոնանանք մի հասկացության վրա, մի քիչ քննարկենք այդ հարցը, որն է ավելի կարևորը եւ արդյունավետ՝ խոսելը թե գործելը։ Կարծես թե հասարակ բան ասեցի, բայց որ հիմա մի քիչ քննարկենք, կտեսնենք, որ այնքան էլ հասարակ չի։ Հայկական վերածնունդը ոչ միայն այս եթերով ինչ-որ բաներ է հայտարարում եւ խոսում է, նա հիմնականում օրինակ է ծառայում եւ գործում է։ Ես սկսենք հենց մեր հայտարարություններից, որ անցյալ 10 օրվա ընթացքում մենք երկու միջոցառում ենք ունեցել, երկու տարբեր համալսարաններ ենք այցելել։ Առաջին համալսարանը այցելեցինք մայիսի 11-ին եւ Հայաստանի կոտրվող ողնաշարը փաստավորական բավերագրական ֆիլմը ցուցադրեցինք։ Այն արդեն 9 անգամ ցուցադրել ենք Լոս Անջելեսում, որից 5-ը համալսարաններում։ Մենք նաև ցուցադրել ենք այն Տորոնտոյում եւ Փարիզում, եւ միակ կազմակերպությունն է, որ այդ ֆիլմը տարածում է։ Ես շատ կուզենայի, որ այդ ֆիլմի մասին դուք ավելի լավ իմանայիք, որտեղ բավականին մեծ եւ խոր խնդրումների մասին է խոսում հանքարդյունաբերության։ Երկրորդ միջոցառումը, որ տեղի ունեցավ ամսի 15-ին, գնացել էինք UCLA, որտեղ ֆիլմը ցուցադրեցինք Տիգրան Խզմալյանի կողմից պատրաստված Ամին Վեգների մասին, եւ բավականին հետաքրքիր ծավալված զրույց ունեցանք։ Այդ մենք նկարահանել ենք այդ հանդիպումը եւ շուտով ենք կդնենք մեր YouTube-ի կանալի վրա, կամ կարող եք հոդվածը կարդալ մեր Facebook-ի էջի վրա, որ արդեն դրված է։ Ես ուզում էի այս հաղորդումը հիմնականում այս միջոցառումների եւ մեր ապագա միջոցառումների մասին խոսել, բայց նորից պիտի մենք փորձենք ամենակարևորի մասին խոսալ, եւ դրա համար մեր անցած միջոցառումների մասին այսքան թռուցիկ եմ մոտենում, որովհետեւ նրանք ավելի քիչ կարևոր են, քան մեր այսօրվա թեման։ Ունենք նաև միջոցառումներ, որոնք գալիս են ապագայում։ Եկեք սկսենք մայիսի 31-ին միջոցառումից, որը Տորոնտոյում ենք անցկացնելու, այս սիմպոզիումը, եւ ես ուզում եմ այդ տեսահոլովակը տեսնեք այս սիմպոզիումի մասին Տորոնտոյի մասնաճյուղից։ Խնդրեմ։ Ոչ մի հայ պարզապես բնակիչը չէ իր դրախտավայր հայրենիքի։ Յուրաքանչյուր հայ նախ եւ առաջ Սպյուրքը արտանում է եւ ասում է վերջ անարթարությանը մեր երկրում։ Մայիս 31-ին Թորոնտոյում հայկական վերածնունդը ներկայացնում է Corruption in Armenia and the Role of the Diaspora։ Մեկ օրվա սեմինար 7 բանախոս մասնակցում է աշխարի 4 կողմից։ Աթոմ Էգոյան հանդես կգա իր նոր ֆիլմով պատրաստված այս նյութի շուրջ։ Բարեկամներ, կրկնեմ հերոսի համարը Տորոնտոյում 1-416-871-44-24 գնացեք, մասնակցեք, ձեր եթե Տորոնտոյում մեր YouTube-ով եք մեզ նայում եւ Տորոնտոյից եք նայում, կամ ունեք ընկերներ բարեկամներ, իրենց տեղեկացրեք, որովհետեւ շատ կարեւոր միջոցառում է կազմակերպված հայկական վերածնունդի կողմից եւ բավականին լուրջ եւ հարգված եւ այսպես մարտիկ են ներկայանելու, դե տեսակ, որ Աթոմ Եգոյանին երևի գիտեք, մնացածներին էլ կարծում եմ գիտեք։ Եվ այդպես ամսի մայիսի 31-ին Տորոնտոյում, իսկ մայիսի 29-ին մենք այստեղ 1 շաբաթ հետո 5 շաբթի օրը ժամը 7-ին Կոլորադո անուշ պիտի Skype-ով կապնվենք Հայաստանի հետ, Հայաստանում Ժիրայ Սեֆիլյանի հետ Skype կոնֆերանս ունենանք հարց ու պատասխան, եւ բոլոր ամբողջ համայնքին մենք հրավիրում ենք, դա բաց դռներով է լինելու։ Մեկ շաբաթ հետո 5 շաբթի օրը ամսի 29-ին ժամը 7-ին Կոլորադո անուշ։ Ուրեմն, բարեկամներ, նորից վերադառնանք մեր հիմնական թեմային՝ խոսալու եւ գործելու։ Տեսնում եք, որ հայկական վերածնունդը բավականին ծանրաբեռնված աշխատում է, եւ մենք շատ մարդկանց հետ շփվում ենք միշտ եւ լսում ենք, թե Հայաստանում, թե այստեղ տարբեր երկրներում, քանի որ մենք տարբեր երկրներում ենք գործում։ Սպյուրքը միան դա Լոս Անջելեսը չէ, ես ձեզ հիշեցնեմ պարզապես, բոլորը խոսում են, կարծիքներին հասնում, փաստեր են ներկայացնում, փաստերի հետևից էլի փաստեր, օրինակներ, թե Հայաստանում իշխանությունը ինչքան վատն է։ Բարեկամներ, ես մի նախադասությունով ասեմ, արդեն մենք 1000, 2000, 3000 փաստ կարող ենք հավաքել, այդ 3000 մեկերորդ փաստի իմաստը ո՞րն է։ Եթե 3001-ը դառնա 15000 փաստ, դրա իմաստը ո՞րն է։ Եթե ոչ մի բան չի փոխվում,
այդ խոսալի խոսալու օկտակար գործակիցը հավասար է զրոյին։ Այո, Նիկոլ Փաշինյանը այսօր շատ լավ խոսած, ես լսեցի իրան, իսկապես շատ տրամաբանական եւ շատ լուրջ եւ սուր հարցեր է դնում։ Այսօր իրան էլ լսեցինք, շատ մեծ փաստեր նորից իմացանք, նորանոր փաստեր իմացանք։ Բարեկամներ, օկտակար գործակիցը հավասար է զրոյի։ Ոնց որ վարչապետը ընդունեցին ծրագիրը, այնպես էլ բոլոր նախարարները հաստատվեցին, Նիկոլ Փաշինյանի ասած խոսքը զրոյացավ։ Ուրեմն, բարեկամներ, դա չի ձևը։ Արդեն ինչքան ժամանակ է մենք ասում ենք, որ համակարգից դուրս է պետք գործել։ Այդ համակարգում Նիկոլ Փաշինյանը հենց ես շատ ուզում եմ այդ օրինակի վրա կենտրոնանալ, որովհետև այսօր բոլորը դրա մասին են խոսում։ Ես համաձայն եմ, որ նա շատ լավ ճառ ունեցավ, խոսք ունեցավ, խոսք։ Արածը զրո։ Ուրեմն, խոսում ենք, որ այդ համակարգի կանոններով եթե խաղում ես, եթե ազգային ժողովի կանոններով եթե խաղում ես, այդպես էլ պիտի լիներ։ Բոլոր անխտիր բոլոր նախարարները հաստատվեցին, ծրագիրը հաստատվեց, ամեն ինչը հաստատվեց, ոչ մի խնդիր չկա։ Նիկոլը կամ ասեր, կամ չասեր։ Բարեկամներ, ուրեմն եկեք կենտրոնանանք մի քիչ ավելի արդյունավետ գործնեության վրա, մեզ արդյունքներն են կարևոր։ Եկեք կենտրոնանանք այն աշխատանքաձևերի վրա, որտեղ արդյունքներ կան։ Ուրեմն արդյունքները, գիտեք, որ մենք նախախորհրդարանին սատարում ենք, դեռ երկար ժամանակ է դրա մասին խոսում ենք, եւ նախախորհրդարանը իր տնային աշխատանքները, այսպես ասած, անում, ներկայացնում էր մաս առ մաս իրենց հայտեկարգը, որը շատ լավ կլիներ, որ արդեն ծանոթ լինեիք, եւ ամսի 16-ին ուրբաթ օրը նրանք հրավիրեցին հանրահավաք ազատության հրապարակում, եւ այս հանրահավաքը շատ կարեւոր է, որ նկատենք, որ քայլ արվեց։ Ուրեմն հանրահավաքը նրա մասին չէ, որ եկեք էլի խոսանք, գնանք տուն։ Քայլ առաջարկվեց այսօրվան, այսօր արդեն մենք նոր փուլում ենք ապրում, որը հայտարել է նախախորհրդարանը։ Ուրեմն նախախորհրդարանի հիմնական նպատակն է հիմնադիր խորհրդարան ստեղծելը։ Երբ որ հիմնադիր խորհրդարանը ստեղծվի, նախախորհրդարանը կազմալուծվելու է։ Սա պետք է բոլորս հասկանանք, ոչ բոլորն են հասկանում սա, դրա համար մենք պիտի խոսենք եւ բացատրենք։ Հիմա սկսվել է հիմնադիր խորհրդարանի կազմավորման փուլը։ Այս փուլում պետք է առաջարկներ առաջադրվեն, մարդիկ առաջադրվեն։ Եթե նախախորհրդարանը 33 հոգանոց կազմակերպչական այսպես հանձնախումբ էր կամ շարժում էր կամ ոնց ուզում եք ասեք, ապա խորհրդարանը, հիմնադիր խորհրդարանը պետք է լինի 65 հոգուց եւ արդեն ընտրված։ Սա արդեն որակական տարբերություն է տալիս։ Փաստորեն մենք մտել ենք, դա պետք է շատերը նկատեին, եթե չեք նկատել, ես հուշում եմ, մենք մտել ենք նախընտրական այսպիսի փուլի մեջ, ընտրությունները կլինեն մոտավորապես հոկտեմբերին։ Ուրեմն եւ այս փուլում պետք է ներկայացվեն նոր հավակնորդներ այդ հիմնադիր խորհրդարանի համար, որը որ հանձն է առնելու երկիրը ղեկավարի։ Սա միշտ հարց է կանգնում, որ եթե իշխանապահություն է լինելու, հիշեք, որ ոչ մի րոպե պետք է պետությունը առանց ղեկավարների չլինի, եւ մենք նախորոք պետք է իմանանք, թե ովքեր են իրենք, եւ ոչ թե այդ կռվի դաշտում, թե ով ում հաղթեց եւ ով ում դավաճանեց, ով ում հետ միացավ, չէ, մենք նախորոք պիտի իմանանք, եւ դա անելու է հիմնադիր խորհրդարանը։ Դրա մասին ես հայտարարել եմ նաեւ Ժիրայր Սեֆիլյանը։ Ես ուզում եմ այդ հիմնական ճառը, որ արտասանվեց, դա Ժիրայր Սեֆիլյանի ճառն էր, եւ եկեք հիմա դիտենք Ժիրայր Սեֆիլյանի ճառը ամբողջությամբ։ Նա շատ կետերի է անդրադառնում, այնպես որ պետք է ուշադիր լսեք, բարեկամներ, շատ-շատ գործնական հարցեր կան, շատ կարող է անհասկանալի հարցեր լինեն։ Մենք հետո մեր հետագա հաղորդումներում մաս առ մաս պիտի քննարկենք, որտեվ ինչպես ասեցի, այս նախընտրական շրջանը մոտ 4 ամիս է տևելու, եւ այսպես լսենք Ժիրայ Սեֆիլյանի ելույթը։ Հոսքը սկսեմ ուստայեմ ժողովրդին հուզող հարցից, երկար դարիներ հուզող հարցից, դա Հայաստանի ընդդիմադիր դաշտի բարակգվածությունն է։ Միաժամանակ
Մենք չենք զարմանում, որ այդպես է, որովհետև գիտակցում ենք, որ գոյություն ունի մի ռեժիմ, որը երկար տարիներ իր բոլոր հնարավորություններով բարակդել է այդ դաշտը, եւ ոչ միայն բարակդել է, այլ նաեւ ամբողջությամբ վերահսկում է այդ դաշտը։ Մենք մեր այս շարժումը սկսելուց բազմաթիվ անգամ մեր ընդդիմադիր գործընկերներին օրին հորդորել ենք, որ օր առաջ պետք է այդ դաշտից դուրս գալ, այսինքն մի դաշտ, որտեղ խաղի կանոնները հաստատվում է եւ թելադրվում է գործող խանի կողմից, այդ դաշտում որևէ գործունեություն վարել անիմաստ է։ Դժվարաբար դա մինչ այսօր չի գիտակցվել, սակայն քանի որ մենք ժամանակ չունենք, մենք սպասողը չենք, մենք մեր նոր հանգրվանը, մեր գործունեության այսօր սկսում ենք։ Միաժամանակ բոլորս գիտենք, թե ինչքան դժվարացել է մտածող հայ մարդկանց այսօր համախմբել ինչ-որ ծրագրի շուրջ, առավել ևս մի ծրագիր, որի արդյունքում պետք է ազդակրվի մեր երկիրը։ Մթնոլորտը ինքը շատ դհաճ է, հայկական մթնոլորտի մասին է խոսքը, դա լինի է Սփյուռքում, թե Հայաստանում։ Միգուցե ամեն մեկս մենք մեր մեջ ևս ունենք այդ, այսպես ասած, ոչ հաջելի մթնոլորտը։ Բոլորս ես կարծում եմ, որ ինչ որ ալեգոզային, մեր աշխարհը ալեգոզային վիճակում է գտնվում։ Այս ամբողջով անթերց, սակայն չի նշանակում, որ մեզ չի հաջողվելու համախմբել պետք եղած մտավոր ներուժը։ Բարեբախտաբար արդեն մեզ ինչ որ չափով դա հաջողվել է։ Ուստի վիճակը հորդասական չէ, անցնում ենք առաջ։ Մենք համոզված ենք մեր ուղի ճշմարտացիությանը։ Մենք շարունակելու ենք, վճռական օրենքով շարունակելու ենք մեր ուղին։ Ուղի, որը արդեն ունի վերջնաժամկետ։ Մինչ օրս մենք վերջնաժամկետի մասին չենք խոսել։ Շատեր հետաքրքրվում էին, երբ, ահավասիկ մենք այսօր հայտարարում ենք, երբ, այսինքն ունենք մի գարմիր քից, որից այն գոն այլևս մենք չենք պատկերացնում պայքարը շարունակել, մինչև այդ գարմիր քիցը մեզ հաջողվելու է մեր պատկերացրած փոփոխությունները իրականացրել։ Սակայն սա չի նշանակում, որ մինչև այդ ժամկետը, որ մենք նշել ենք, եթե առիթ լինի, մենք առիթը դա այդ առիթը բացենք թողնելու։ Ոչ, այդպես չէ, նրան ևս մենք պատրաստ ենք։ Միաժամանակ մենք գիտակցում ենք, որ մեզից անկախ ֆորս մաժորային վիճակ որևէ ժամանակ կարող է տեղի ունենալ մեր երկրին ներս։ Մենք նախախորհրդարանս, ես այստեղ ամենայն պատասխանատվությամբ հայտարարում եմ, այդ դեպքում ևս մենք պատրաստ ենք պատասխանատվությունը վերցնելու մեր ուսերին, այսինքն մեր ժողովրդի օգնությամբ մենք պատրաստ ենք առաջնորդելու մեր ժողովրդին, մենք պատրաստ ենք մեր ժողովրդի ուժով հերացնել այդ արհավիրքը, մենք ընդունել այդ, այսպես ասած, այդ մարդահրավերը, եւ ոչ միայն փոփոխություն իրականացնելու համար, այլ նաեւ ավելի հերանգարային մեր պատկերացրած ծրագիրը ամիջապես կյանքի կոչելու։ Եվ այն հարցերը, թե վերջապես այս հայտնի ղեկավարներից բացի մենք այլ ղեկավար կարող ենք ունենալ, այդ հարցի պատասխանը ևս մենք ունենք, օրը գա եւ այդ մարդու անունը ևս մենք կհնչեցնենք։ Ուրեմն շարունակելով իմ խոսքը, ես կուզեի անդրադառնալ մեր պայքարի ինչ որ չափով բովանդակությանը, այսինքն մենք ունենք, այո, գլխավոր նպատակ, սակայն այդ նպատակին հասնելու համար մենք համոզված ենք, որ հնարավոր է միայն հասնել միայն ու միայն արմատական փոփոխություններով։ Բարեբախտաբար այս ժամանակային ընթացքում մեզ հաջողվել է մշակել այն հայեցակարգը, որը մենք պատկերացնում ենք, այսինքն ինչպիսի Հայաստան մենք պետք է ունենանք, որտեղ արդացոլվում է
այդ արմատական փոփոխությունները։ Սակայն այսօր ես կուզեի ընդամենը մի քանիսը մատնացույց անել ժամանակի այսպես ասած տելատրանկից ելնելով։ Տրանսից կուզեի նշանակել առաջինը մեր երկրում գործող արգա աշխարհական բանկային համագարկը, որը երկար տարիներ է արդեն գեղեցկում է մեր ժողովրդին։ Այսինքն մենք այսպիսի համագարկ, այսպիսի աշխարհական համագարկ, որը ըստ երջան արդացոլանքն է համաշխարհային օլիգարխի համագարկի, մենք դա մեր երկրում թույլ չենք տալու։ Այս կոնտեքստում ես կուզեի հիշել մեր երիտասարդներին, որոնք պայքարում էին անցած ամիսներին ուտագայինի հարցով, բարդաթիվ ուտագայինի հարցով, այնտեղ նրանք իրենց պայքարի ընթացքում բարբերաբար խոսում էին, հիշատակում էին այն գումարային արտահոսքին, որը դեղի ունենալու մերերգեց դուրս։ Սակայն չգիտես ինչու ոչ ոք չխոսաց այդ հայտնի երկու ֆոնդերի ներգայացական գրասենյակների մասին, որոնք գործում են մեր երկրեն ներս համապատասխան բանկերի գից։ Ես գործորոյի մեր երիտասարդության այսօրվանից իսկ այդ հայտնի ֆոնդերի ներգայացուցիչներին վրընդել մեր երկրում, մեր երկրից։ Այո։ Երկրորդ հարցը, որ կուզեի ընդդառնալ, դա ուրեմն լուստրացիան է, որի մասին այս 20 տարիների ընթացքում բազմաթիվ մտածող մարդիկ խոսել են, սակայն մինչ օրս որևէ քաղաքական ուժ այդ խնդիրը հստակ որպես քայլ իր կողմից ձեռնարկվելիք չի ձեռնարկել։ Ես անշուշտ լուստրացիա ասելով առաջին հերթին հասկանում եմ ուժային այն համագարքը, այն հատուկ ծառայությունը, որը մենք ժառանգել ենք սովետական միությունից, որը իմ համոզմամբ մինչ այսօր գործում է։ Այո։ Մենք եթե ցանկանում ենք ունենալ անկախ պետություն, դրա գլխավոր պայմաններից մեկը այն է, որ պետք է հրապարակենացնել այդ ամբողջ արխիվները, հրապարակենացնել գործակալական ցանցի ցուցակները և խստիվ արգիլել այն բոլոր մարդկանց, որոնք ըստ էության առնչություն են ունեցել այդ ջիվաղային համագարքի հետ, նրանց արգիլել զբաղվել կարևորագույն գործունեությամբ մեր ժողովրդի, մեր ազգի հետ։ Սակայն մենք բոլորս գիտենք այսօր ով է բազմած պարոնել 26-ում և ոչ միայն այնտեղ։ Լուստրացիա ասելով, ես նաև հասկանում եմ դնդեսական լուստրացիա, խոսքը վերաբերում է այն գարջաժամկետ սուպեր տայմինգում հարստացած օլիգարխներին, որոնք պետք է փաստադրեն հրապարակային օրենք, թե ինչպես իրենց հաջողվեց այդ գարջաժամկետում դառնալ միլիոնատեր։ Այս ամբողջի պատասխանը, եթե մենք չստանանք այս լուծումները, եթե չտանք, մեզ չի հաջողվելու անկախ պետությունը ստեղծել։ Հաջորդը, որ ես կուզեի ընդդառնալ, դա ռազմավարական այն հայտնի, այսպես ասած, հաստատություններն են, օբյեկտներն են, ռազմավարական նշանակություն ունեցող, որոնք արդեն երկար տարիներ է օտարվել են մեզնից, մեր սեփականությունից, դա պիտի վերադարձվի պետությանը, այսինքն ժողովրդին։ Հաջորդը, եւ ամփոփելով այս հատվածը, ես կուզեի ընդդառնալ անպայման այդ անբաժելիության այս մթնոլորտին, այսինքն մենք պիտի դնենք պայման այն բոլոր հանցագործությունները, որ տեղի են ունեցել այս տարիների ընթացքում մեր ժողովրդի նկատմամբ, մեր պետության նկատմամբ, մեր պետականության նկատմամբ, այդ մարդիկ պիտի պատասխան տան։ Եթե այդ բադիջը չի լինի, մեզ նույնպես չի հաջողվելու պետությունը ստեղծել։ Ուրեմն հաջող այս ժամանակական ընթացքում մենք լսում ենք մեր ժողովրդի կողմից հետևյալ հարցադրումը, թե ովքեր են այն մարդիկ,
որոն պիտի առաջնորդեն մեր ժողովրդին։ Ես այսօր ունեմ այն լիազորությունը մեր խմբի անունից, մեր շարժման, այսպես ասած, ղարավարող խմբի անունից, փոխանցելու այն դերակցությունը, որ բոլորս մենք կարող ենք մասնակցել անել այս խմբին, այսինքն մենք պատրաստ ենք առաջնորդելու մեր ժողովրդին։ Սակայն մենք գիտենք, որ ավելի շատ գերիշխում է այն հարցադրումը, թե լավ, հասկացանք, խումբ, հասկացանք, ով է լինելու այդ մարդը, որին մենք պետք է հավատանք, որը հերթական անգամ մեզ չի խաբելու, որը հերթական անգամ նա արևդուրի մեջ չի մտնելու, և ունենալու է այն վճռականությունը, որ չնահանչի, ով է այն մարդը, կա այդպիսի մարդ։ Ես ամենայն անհամեստությամբ այսօր բարձրացնում եմ, այո, դա ես եմ։ Այս արդյունքից օգտվելով ես շատ կարևորեի մեր ներքին, այսինքն ընդդիմադիր դաշտում արգա գործիչների ներքին համերաշխությանը։ Այո, այսքան պատասխանատվությունը վերցնելով անթերս, մենք գիտակցում ենք, որ այս գործը միայն մենք պետք չի անենք, կան այլ խմբեր ևս, կան այլ անհատներ ևս, և դրանցից ես կարանցնացնեի Նիկոլ Փաշինյանին, և արդյունքից օգտվելով ես Նիկոլին գողորդորեի։ Այո, Նիկոլ ջան, ծանոթ ենք քո ծրագրին, հարգում ենք ձեր ծրագիրը, մենք, դու գիտես, որ մենք քո ծրագրին գլխավորապես համամիտ չենք այն մասին, որը դանում է դեպի 17 և 18 թիվ։ Ես կարծում եմ, որ դու ևս մեզ հասկանում ես, որ մենք չենք ունենալու այդ ռեսուրսը, որ համբերենք մինչև 17-18 թիվ։ Ուստի ես կարծում եմ, որ չի խանգարի քեզ և քո նմաններին, ձեր շրջապատում փայլուն երիտասարդներին, այսօրվանից իսկ նաև ներգրավվելու մեր կողմից սկսած այս պրոցեսին։ Խնդրեմ, մեր պատահական չէ նաև այն հանգամանքը, որ մեր կողմից ստեղծված ընդրական անձնաժողովում կան թափուր դեղեր, ինչպես նաև Արտարության Ադյանում գոյություն ունի թափուր դեղեր։ Գործունեության դաշտը բաց է, մենք հրավիրում ենք ձեր նմաններին։ Երկրորդը, ուզեի անդրադառնալ Սփյուռքի մեր այն հայրենակիցներին, որոնք ըստ էության ամեն օր ապրում են Հայաստանով, ամեն օր շնչում են Հայաստանով, և օր առաջ երազում են վերադառնալ Հայաստան։ Ես նրանց ևս ուզում եմ դերեկացնել, որ պատրաստվեն, ահավասիկ վերջնաժամկետը նշված է, սակայն ավելի հստակ տվական Հայաստան վերադառնալու և մեր պայքարին միանալու մեր հետ, մեր կողմից այդ գոչը առաջիկա ժամանակա ընթացքում ենք անպայման կհնչեցնենք։ Սակայն այսօրվանից պատրաստվեք, ինչպես 20-25 տարի առաջ Արցախյան ազդամարտում դասնյակներ, հարյուրավորներ եկան և օժանդակեցին այդ ազդագրական պայքարին, այսօր ևս մենք սպասում ենք ձեզ։ Հաջորդը, կուզեի խոսել այն մասին, որ բոլորս գիտակցում ենք, որ այսպիսի ձանը բեր, որ մենք վերցնում ենք, այսպիսի լուրջ գործունեության սկիզբ, որ այսօր մենք դնում ենք, գիտակցում ենք, որ առանց նյութական արգայության դա պետք եղած ձևով դերից չի շարժվելու։ Ուրեմն խոսքս այս դեպքում ուղում եմ մեր ժողովրդի այն շերտին, որը որոշ չափով նյութապես ապահով է, ինչու՞ չէ նաև այն շերտին, որը կոչվում է հարուստ շերտ, հարուստների շերտ։ Եթե դուք ձեզ համարում եք մեր ժողովրդի մի մասը, ապա շարժվեք։ Այո, մենք ամեն անգամ չենք հիշեցնելու սա ձեզ, մենք որովհետև չենք պատկերացնում որևէ այլ օտար աղբյուրից սնումը, մեր միակ ու միակ սնումը լինելու է հայկական սնում մեր ժողովրդի կողմից, մեր այսպես ասած հայ մարդկանց կողմից։ Ուրեմն և վերջինը, ես կուզեի անդրադառնալ մեր գլխավորապես այն հարցին, որը վերաբերում է երիտասարդության և պատերազմի
Արցախյան մադրազի մասնակիցներին նրանց եւս ես ուզում եմ ունեմ պատկան փոխանցելու հետեւյալ ձևով մոդելում եմ այն բահը որ ես հայտարարելու եմ ձևավորելու քաղաքացիական բանակի ստեղծման հերու չի լինելու այդ բանը մի բանակ քաղաքացիական մի բանակ որ առաջին հերթին պիտի դեր կանգնի մեր պատկերացված շարժման անվտանգության գործընթացին ուչ չէ նաև այսօր մեր երկրին վտանգող այն այսպես ասած զորի բալայանականների շարժումը հայտի շարժումը որոնց գլխավոր նպատակն է խլել մեր ցերկից մեր իշխանությունը ուրեմն արդից քանի հիշեցինք զորի բալայաններին ես կուզեի հուսախապ անել նրանց եթե նրանք կարծում են որ եթե նրանց բաբերը խոսքը բոլշևիկներին է եթե հաջողվես նրանց 100 տարի առաջ 1920-ականներին խորտայնացնել մեր նորանգախ հանրապետությունը եւ եթե կարծում են որ այսօր եւս նրանց հաջողվելու ես կարծում եմ չարաչար սխալվում են կարող եմ երկար փաստարկումներ շարել սակայն գուզեի առանձնացնել երկուսը առաջինը այն է որ այդ օրերին մեր ժողովուրդը ընդամենը նոր էր դուրս եկել Եղեռնից մենք բոլորս հիշում ենք ինչպեսի վիճակ էր դիրում Հայաստանում դասնյակ հազարավոր հայ մարդիկ նույնիսկ սովից են մահացել հիվանդությունից են մահացել այո այսօր եւս պատկերացրեք Հայաստանում կան գիսասոված եւ սոված ընտանիքներ սակայն համեմատությամբ հետ որ բացկացնենք ես մենք կտեսնենք որ այսօր ի տարբերություն այդ օրերին մենք շատ ավելի բարվոք ենք ուստի սրան եթե ավելացնենք մեր նոր սերունդը որին դրվել է հնարավորություն վերցնելու իմանալու դեղեկացվելու մի սերունդ եթե այն օրերին նժդեներին հաջողվեց տասնյակներ գտնել եւ մեր այսօրվա հանրապետության ճակատագիրը որոշել ես վստահ եմ որ մեզ հաջողվելու է գտնել հազարավորներ եւ այս սպառնալիքը որը մենք այսօր ամեն օր ստանում ենք հայտնի հյուսիսից մենք դրա դեմը հանգիստ առնելու ենք ես չեմ հասկանում ամփոփելով խոսքս վերադառնալով այսօրվան ինչ ենք անում այսօր խոսվեց այս մասին այստեղ բավական ես ինչ որ ճապով փորձեմ կրկնվել առաջին հերթին այո գտնվեն մարդիկ որը միանան մեր բարձրացած ձանր բերին ինքնառաջադրվեն գտնվեն մարդիկ որոնք պատմածույց անեն մեզ մարդկանց որոնք արժանի են որպես տեղնածու մենք կմոտենանք այդ մարդկանց կառաջարկենք գտնվեն մարդիկ որոնք պատրաստ լինեն օժանդակելու այս ամբողջ գործընթացին որովհետև մենք հստակ մեխանիզմ ունենք թե ինչպես պետք է ձևավորվի այդ 65 հոկանոց մարմինը որի մասին մեր սեղանի վրա գոյություն ունի հուշատերտիկ կարող եք վերցնել եւ ճանոթանալ եւ վերջինը որ կարող են մեր համախոհներ մեզ օժանդակել դա այս ամբողջի մասին իրազեկելն է մենք համոզված ենք որ հասնելու ենք մեր նպատակին այս հարցում մենք հասկաց չունենք սակայն ինչքան շատ պատրաստված մենք մոտենանք մեր գումից սահմանված վերջնաժամկետին ապա այդքան ռիսկայնությունը այսինքն ցնցումային փոփոխության ռիսկայնությունը դիտի քչանա եւ բոբելով խոսքս նորից ես ուզում եմ հաստատել իմ համոզումը գլխավորապես այն բանի համար որ մենք հասնելու ենք մեր նպատակին այն է որովհետև մենք ենք դերը մեր երկրի շնորհակալություն հարգելի բարեկամներ լսեցինք ժիրերին եւ վերադառնալով մեր այսօրվա թեմային խոսալու եւ գործելու տարբերությունների մասին եկեք
կարծում եմ արդեն բավարար է, որ հարյուրավոր հազարներով օրինակներ ենք բերում այս համակարգի եւ իշխանության վերաբերյալ, ժամանակն է գործելու։ Եկեք գործենք իսկապես։ Ուրեմն այսպես, մայիսի 29-ին հավաքվենք Կոլորադո Յանուշում, կապնվենք ժիրայրի հետ եւ քննարկենք, թե մենք ինչ կարող ենք անել այստեղ։ Բոլորը ասում են, որ 100,000, 200,000 մարդ կա, հայ կա Լոս Անջելեսում եւ այլն։ Բարեկամներ, 200 հոգի է մեզ պետք։ 200 հոգի առաջամարտիկ, որոնք պատրաստ են գործելու։ Խոսալը ոչ մի տեղ մեզ չի բերում։ Մենք կարող ենք մի 5 տարի էլ խոսանք, 15 տարի էլ խոսանք, բայց Հայաստանը կվերանա այդ ժամանակ։ Եվ այսպես գործընթացը սկսված է։ Բավականին պարզ գործընթաց է, անցնցում գործընթաց է, նրա համար, որոնք տակ գլուխները ուզում են միանգամից գնան ինչ-որ Բաղրամյան 26 գրավեն եւ այլն եւ այլն, ոչ, մենք դա չենք անելու, չենք խրախուսում դա, կքննադատենք նախախորհրդարանին, եթե այդպիսի կոչ անի, չնայած հենց նրանք են ասում, որ իրենք ուզում են առանց ցնցումների իշխանափոխություն անել, դրա համար մենք իրենց սատարում ենք, դա պայմաններից մեկն է մեր։ Եվ այսպես, բարեկամներ, հավաքվենք, խոսենք մայիսի 29-ին, ժամը 7-ին, մեկ շաբաթ հետո 5-7 օրը, Կոլորադո Անուշում։ Սպասում ենք ձեզ։ Սրանով, բարեկամներ, ավարտում ենք մեր այս հաղորդումը, բարի գիշեր։